Մեծարգո պարոն վարչապետ, մեծարգո պարոն նախագահ, կառավարության հարգարժան ներկայացուցիչներ, եւ ինչպես մայեստրոն կասեր, իմ պաշտելի ժողովուրդ, մեր այսօրվա հանդիսությունը թույլ տվեք վերնագրել Օհան Դուրյանի երրորդ վերադարձը. 1957 թվական վերադարձ Խորհրդային Հայաստան, 1991 թվական վերադարձ անկախացած Հայաստանի Հանրապետություն, եւ այսօր 2022 թվականի նոյեմբերի 4 վերադարձ երրորդ կամ հավերժական. Աշխարհահռչակ դիրիժոր, մեծ քաղաքացի եւ մտավորական, իմ իսկ բնութագրմամբ Հայաստանի ամենաազատ եւ ամենաանկախ քաղաքացի Օհան Դուրյանին ժողովրդի իշխանությունը հավերժ վերադարձրեց ազատության հրապարակ, Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերային թատրոնի հարակից տարածք։ Յուրաքանչյուր հուշակոթող արձան պետք է լինի խորհրդանշական, եւ նույնքան խորհրդանշական բայրում էլ պետք է տեղադրվի։ Այս դեպքում ամեն ինչ է խորհրդանշական. Կատարողական արվեստի համաշխարհային մեծությունը օպերայի եւ ֆիլարմոնիայի մոտ, միջև կյանքի վերջին շունչը անուն ժողովրդի ազատության, ինքնիշխանության եւ անկախության համար պայքարող համաժողովրդական շարժման դիրիժորը ազատության հրապարակում, Ֆրանսիայի քաղաքացին, արվեստի եւ գրականության պատվո ասպետը Ֆրանսիայի հրապարակին այսքան մերց, եւ ամենակարևորը, որից կարծում եմ փառավորվում է Օհան Դուրյանի հոգին, որ գտնվում է այսքան մոտ իր պաշտելի կոմպոզիտոր Ալեքսանդր Սպենդիարյանի շիրմին, եւ ի միջայլոց հնչում է արձանից իր իսկ կատարմամբ Սպենդիարյանի Էնզելի ստեղծագործությունը։ Դուք նաև կնկատեք, որ իր անվան գրառումը ընտրել ենք Հովհաննես Թումանյանի ձեռագիր տարատեսակներով, իսկ հաջորդ երաժշտությունը, որը հնչում է այստեղից, Բեթովենի 9-րդ սիմֆոնիայի 3-րդ մասն է, որ մայեստրոն կատարում է նշանավոր Եվանթաուս նվագախմբի հետ, եւ ուրեմն Օհան Դուրյանը շարունակելու է գերել եւ ոգեշնչել իր արվեստով անցորդներին եւ նրբաճաշակ հյուրերին։ 2018 թվականին Թավշյա հեղափոխությունից հետո ամեն անգամ անցնելով այս տարածքով ես մտորել ու երազել եմ, որ պետք է Օհան Դուրյանին վերադարձնել այս վայրում։ Եվ ճիշտ ասած, կերտված ձեռամբ եւ հոգով Գետիկ Բաղդասարյանին, իմ այս մտահղացման մասին ես ավելի ուշ հայտնեցի նախտիկին Ալիս Դուրյանին, որ շատ հուզվեց, ապա իմ ընկերներին Արամ Սարգսյանին եւ մայեստրո Էդուարդ Թոփչյանին, ովքեր ինձ քաջալերեցին եւ հուսադրեցին, եւ վերջապես Արամ Սարգսյանի հետ այս առաջարկով մենք դիմեցինք Հայաստանի Հանրապետության վարչապետին, եւ մայեստրոն վերադարձավ ազատության հրապարակ։ Ես կխնդրեի տիկին Ալիս Դուրյանին իրականացնել արձանի բացումը։
դուք տեսնում եք, որ մաեստրոն խորապես երաշխության մեջ է։ Դուք տեսնում եք մաեստրոյի խոսող, երկող ձեռքերը եւ անգամ տեսնում եք իր դեմքի միմիկան դարձյալ երաշխության մեջ։ Բայց ես պետք է մի շատ դիպուկ արտահայտություն անեմ մեր քանդակագործին Վարպետ Գետիկ Բաղդասարյանին իրավամբ հաջողվել է կերտել վարպետած վարպետին Օհան Դուրյանին, ով ձախ ձեռքը պարզած դեպի ազատության հրապարակը ասում է. Իմ հոգին ու շունչը ընդմիշտ հանուն ազատության, հանուն ինքնիշխանության պայքարող քաղաքացիներիս հետ է, իսկ աջ ձեռքը ուղղել է դեպի օպերայի և ֆիլարմոնիայի կողմը և ասում է. Ես ընդմիշտ ծառան ու նվիրյալն եմ համաշխարհային և հայ երաշտարվեստի։ Եվ ես ուզում եմ ձեր բոլորի ուշադրությանը հրավիրել 2008 թվականի մի խմբագրականից երկու նախադասություն, որ պահված էր իմ արխիվում։ Ես այս երկու նախադասությունը համարում եմ Օհան Դուրյան մտավորական քաղաքացու ամենադիպուկ և ամենալիարժեք բնութագիրը։ Ամեն անգամ, երբ աշխարհահռչակ դիրիժոր Օհան Դուրյանը հայտնվում է համաժողովրդական ընդվզման հանրահավաքների հարթակին, ինքս ինձ հարցնում եմ, ինչն է այս հզոր արվեստագետին ստիպում իջնել չակերտներում իր բոհեմական բարձրությունից և հանդես գալ որպես շարքային ընդդիմադիր։ Եվ գտել եմ այս հարցի պատասխանը. իր կենսագրությունը բոլորից պետք է հասկացնի մի բան. հայրենիք առանց ազատության հայրենիք չէ։ Եվելով, եթե ոչ Դուրյանը, պետք է պայքարեր հանուն ազատության։